Ուր էին ձեր որդիները, ձեր փեսաները, ձեր ամուսինները պատերազմի ժամանակ, երբ Վիգեն Ծատրյան։ Վիգեն Ծատրյանը գրում է. «Հարգելի Արցախի ժողովուրդ, քույրեր եւ եղբայրներ, Հայաստանցին կռվել է, պայքարել է գերության մեջ, հաշմանդամ է դարձել, զոհվել է, անմահացել, հերոսացել է, անհետ կորել է հանուն ձեզ եւ հանուն Արցախի հանրապետության, հանուն մեր երկրի անվտանգության։ Հայաստանցին դեռ ողբում է ցավի եւ վշտի մեջ։ Ուր էին ձեր որդիները, ձեր փեսաները, ձեր ամուսինները պատերազմի ժամանակ, երբ որ ձեր կողմից լքված գյուղերը հայաստանցին էր պահում եւ դա փաստ է, որ գյուղերը դատարկվել էին, այլ ոչ թե ասեկոսե, տպավորություն էր թե Արցախը եւ Հայաստանը տեղերով փոխվել են, արցախցիները Հայաստանում անվտանգ ապրում են, հայաստանցիք էլ պատերազմում Արցախում»։ Իհարկե ոչ բոլոր արցախցիներին է վերաբերվում, քանի որ ականատես եմ եղել շատ եւ շատ հայրենասեր արցախցիների, ովքեր լռում են, իսկ փախնողները աղմկում եւ պահանջում. Ինչ է սա, եթե ոչ ուղղորդված միտումնավոր ցույցեր եւ բողոքներ կազմակերպելու Հայաստանը լարվածության մեջ պահելու, թուլացնելու համար։ Այսօր դուք պետք է շնացնեք Արցախը բնակվելով, այլ ոչ թե լքելով ձեր պապական տարածքները եւ ձեր ծննդավայրը։ Ով պիտի ապրի եւ ապրեցնի Արցախը, եթե ոչ դուք։ Հայաստանը ահռելի կլորի գումարներ է հատկացնում Արցախին ձեր պահանջներն ու կարիքները հոգալու համար։ Դուք իրավունք ունեք պահանջելու, թե ինչի վրա են ծախսվում այդ գումարները եւ ինչի չեն բավարարվում ձեր պահանջները, քանի որ այդ գումարները ուղարկվում են ձեր բարեկեցության համար։ Գնացեք եւ պահանջեք Արցախի նախագահից եւ այն ղեկավարներից, ում առաջ դրված են ձեր խնդիրները, լուծում տալու համար։ Պաշտպանեք ձեր իրավունքները եւ անշնորհակալ մի եղեք Հայաստանից եւ Հայաստանցուց, պահանջատեր եղեք ձեր իշխանություններից, իսկ Հայաստանի կառավարությունը օգնել եւ օգնում է ձեզ ավելին, քան իր քաղաքացուն։ Բնակվեք Արցախում, այն չպիտի դարձնեք անմարդաբնակ եւ ամայի տարածքներ, ինչը կուրախացնի մեր ընդհանուր թշնամուն։ Սկանդալային ազգային անվտանգության ծառայությունը բռնել է բանակի գեներալի, նա նոր անուններ եւ փաստեր է խոստովանել, ինչ է կատարվել, բացառիկ մանրամասներ։ Շամշյան.com-ի տեղեկություններով Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 180-181 հոդվածների կարգով հետագա նյութեր նախապատրաստելու ցուցումով ՀՀ ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչությունը ուղարկվել Սերյան Խալաթյանի դիմումը, ով հայտնել է, որ իր գործընկեր Բորիս Բաղմանյանը իր ազգականների եւ ընկերների հետ Երևանում գործող Վենեցիա ռեստորանային համալիրի տարածքում իր նկատմամբ բռնություն է գործադրել, ապա տիրացել իրեն պատկանող առանձնապես խոշոր չափերով գույքին եւ ավտոմեքենային։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, Ս. Խալաթյանը Սերյան Խալաթյան ՍՊ-ի տնօրենն է, իսկ Բ. Բաղմամյանը ՀՀ Պաշտպանության նախարարության գեներալ լեյտենանտ Հայկազ Բաղմանյանի եղբայրն է։ Ըստ Ս. Խալաթյանի, իրեն պատճառվել է մոտ 37 միլիոն դրամի վնաս։ Դիմումի արդիվ ՀՀ ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում նյութեր են նախապատրաստվում, որտեղ պետք է պարզվի նաև արդյոք Ս. Խալաթյանի հայտնածը համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Այսօր այս առիթով հարցաքննության է կանչվել նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության գեներալ լեյտենանտ Հայկազ Բաղմանյանը։ Նա նախնական ցուցմունքում հեքել է այն վարկածը, որ ինքը կամ իր եղբայրը որևիցե կապ ունեն նշված շորթման մեջ, սակայն անհերքելի փաստերի արդյունքում նա տեղի է տվել և ներկայացրել եղելությունը։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Աղբյուրը Շամշյան.com։ Հասկանանք, այսօր մենք ինչ ենք մեզանից ներկայացնում։ Բոլորը սիրում ենք մեր ազգը, բայց մեր ազգը սիրելով հանդերձ մեզանից էլ հեռու չի, որ մեքենայի մեջից ծխախոտի դատարկ տուպը շպրտենք փողոցի վրա։ Շատերը դա նորմալ են համարում։ Երբ որ մարդը մայթի վրա կանգնում է, քիթն է մաքրում մյուս մատի օգնությամբ, հա, տենց, բայց անցորդները գնում գալիս են այդ ընթացքում։ Երբ որ երիտասարդները կամ ոչ միայն երիտասարդները, տարիքով մարդիկ, այդ նույն մայթի վրա կեսից ավելը փակել են, կանգնել են, ինչ որ բանի մասին խոսում են իրար հետ, մոտեցողին ճանապարհ չեն զիջում։ Հարմար չի, ինգեր ջան, հարմարվի, մի ձև կողքով անցի, հա, ինչ ա եղել, ինչի պիտի ես քայլանեմ ես կողմ, ոչ թե դու պատին քսվելով անցնես։ Հասկան, մեկ սա դարելա մեր մտածելակերպը այսօր։ Չենք էլ նկատում դա, որ մենք իջել ենք այդ մակարդակի վրա։ Մենք մեզ համարում ենք հին քաղաքակիրթ ազգ, հին մշակույթ ունեցող մեծ արժանիքներ, այդ արժանիքները ինչքանով է այլոց աչկերում արժանիքներ, սա իհարկե մեծ հարց է, հա։ Չգիտեմ, այդ հարցը երևի ամեն մեկը իրան ինքը պետք է տա, էլի։ Ով ենք մենք այսօր, ինչ ենք մեզանից ներկայացնում այսօր, ինչ հետաքրքրություն ենք մենք մեզանից ներկայացնում արտասահմանյան պետությունների հանրությունների համար։ Երբ որ քննադատում ենք Իսրայելի վերաբերմունքը, այն 44 օրյա պատերազմի ընթացքում, հա,
Իսրայելցիներից մարդ կար, շատ ցինիկ ձևով իրանք պատասխանեցին այդ մեղադրանքներին, շատ բացահայտ։ Ասեցին, ընկերներ, տեսեք, Հայաստանը մեզ համար ոչ գնորդա, ոչ վաճառողա։ Հայաստանի հետ գրեթե ոչ մի հարաբերություն չունենք։ Ինչի՞ մենք պետք է մտածենք Ադրբեջանին զենք ծախենք, թե չծախենք։ Մանավանդ որ ձեր ռազմավարական դաշնակիցը տարիներ շարունակ այդ զենքը վաճառում է, բայց իրան դուք բան չեք ասում։ Չեք էլ կարող ասել, էլի, հա, ինչ պետք է ասեք, կամ ոնց կարաք ասեք։ Երևի չի եղել դեպք, որ սենց նեղ ինչ-որ ընկերական շրջապատում այդ հարցերը քննարկելիս բոլորը չգան նույն եզրակացության, որ հա, Հայաստանը պետք է սկսի Իրանից ինչ-որ մի բան ներկայացնել, ոչ միայն քարահունջով, հա, ինչ-որ բարձենանք կամ մեսրոպ մաշտոցով։ Հասկացանք, այդ ամեն ինչ եղել է, պատմության գիրկն է անցել։ Պարզապես այսօր մեզանից ինչ-որ մի բան փորձենք ներկայացնել։ Իսկ այսօր մենք ինչ ենք ներկայացնում մեզանից։ Ինչ որ Հայաստանը արտահանում է, գիտեք երևի, 80%-ը դրա արտահանում է Ռուսաստան, այսինքն մենք մի շուկայի մատակարար ենք։ Այն ինչ որ Հայաստանը ներմուծում է, մոտավորապես 60%-ն էլ ներմուծում է Ռուսաստանից, էլի, մենք մի շուկայի գնորդ ենք այս պարագայում, հա։ Երբ որ Ղրիմի արգրավումը միջազգային հանրությունը քննադատում է, Հայաստանը ասում է, չէ, ոնց, նորմալ է։ Երևի ինչ-որ զուգահեռներ ենք անցկացնում Արցախի հարցի հետ, հա։ Բան չասեցի, նույն միջազգային հանրություններ զուգահեռներ անցկացնում Ղրիմի հետ, ասում է, փաստորեն Արցախի հարցը դա նույն կարգի հարցը, ոնց որ Ղրիմի հարցը, հա, նենց ուղակի վերցել, խլել եք։ Դե հիմա որ մեկին կարող եք բացատրել, որ գիտեք ինչ կա, այնտեղ բնակչությունը լուրջ վտանգի տակ էր, իրանց կյանքն էր վտանգված, եւ այլն, եւ այլն, ոչ ոք ձեզ չի լսի մեզ, հա, ինչի, որտեղ, ով ենք մենք այսօր։ Ռուսերեն խոսքը ասում է, «Вы никто из вас вас никак»։ Այսօր մենք հայտնվել ենք այդ վիճակում, ընկերներ, այդ վիճակից դուրս գալու ուղիներ ամեն մեկը երևի իր համար ընտրում է, բայց ամեն մեկը իր տեղում նստած չի կարա ոչ մեծ, ոչ փոքր բան անի, հա, մենակով ոչ մի բան չի ստացվում։ Իմ կարծիքով հասունացել է ժամանակը, որ գոնե համախոհները, որոնք տեսնում են ուղին, ասենք սենց, հա, կամ նենց, գոնե համախոհները փորձեն իրար հետ կարծիք փոխանակեն և պատկերացնեն, որ ճանապարհով պետք է շարժվեն, գոնե համախոհները։